Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ողջույն Փաստինֆոյի տաղավարում, այսօր զրուցելու ենք Հայաստան Խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանի հետ։ Բարևձե՛ք, պարոն Մանուկյան, շնորհակալ եմ իմ հրավերն ուսնելու համար։ Շնորհակալ եմ հրավերին։ Պարոն Մանուկյան, ուզում եմ մեր զրույցը սկսենք երեկվա իրադարձություններից, նախորդին Արցախի ներկայացուցչությունում, Հայաստանում Արցախի ներկայացուցչությունում տեսանք ինչ իրավիճակ էր։ Այն իրավիճակում, երբ Արցախում շարժական եւ անշարժ բազմաթիվ գույք է մնացել, պատմամշակութային օթողներ են մնացել, Հայաստանի ողջ իրավական համակարգը զբաղված է Արցախի նախագահից մեքենա բռնագանձելով, արգրավելով։ Ընդ որում սա արվում է, ինչպես փաստաբաններն են պնդում, առանց իրավական փաստաթղթերի, առանց օրդերի, ինչպես իրենք են ասում, ինչի համար է սա արվում, ինչ է սա։ Իրականում մենք որ շատ հաճախ ձևակերպում է, որ կա որ թշնամական իշխանություն է, կոլաբորացիոնիստական իշխանություն է, որ ասում ենք, օդի մեջ ուղղակի ձևակերպումներ չեն։ Սա խորքային գնահատականն է այս իշխանության։ Ձեր խմբագրությունից քիչ անց Նալբանդյան 103-ում Երևան քրեակատարողական հիմնարկն է, կամ ինչպես հայտնի է ԿԳԲ-ի պատվալ ասած։ Բարբերաբար այնտեղ այցելում եմ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանին, որ արդեն 2 տարուց ավել է քաղաքական ուղղակի վրեժխնդրության արդյունքում բանտում է գտնվում։ Եվ վերջին հարցու պատասխանին է Պաշինյանի հիստերիան, որտեղ հիշացրել է Միքայել Արզումանյանի դեպքը, որ ուղղակի քաղաքական պատվեր է, քաղաքական հաշվի առդար է։ Եվ այդպիսի դեպքեր շատ-շատ են, նույնը վերաբերում է Արցախի քաղաքապետերի կալանքի հետ կապված։ Հիմա Վարդաշեն քրեակատարողական հիմնարկ, այն օր այցելել էինք պատգամավորներ Մամիկոն, Ասլանյան, Նարեկին, Մալյան, բայց Մարտակերտի քաղաքապետին չէին կարող տեսնել, որովհետև բոլորի վրա անխտիր ում կալանավորել են, միանգամից տեսակության արգելք են դրել։ Եվ երեք էլ այդ նույն ճշտամական քաղաքականության որպես շարունակություն հարցակումներ Արցախի ներկայացության վրա։ Սա ինչ, Ադրբեջանին են ինչ որ բան ցույց տալիս։ Ամենաբարդ երազումը անգամ որևէ մեկը չէր կարող պատկերացնել, թե մենք ինչ Հայաստանում ենք ապրելու։ Արցախի ներկայացությունը, առաջին շենքը, որը կար, որ դաշնակցություններ գտնել այն ժամանակ 92 թվականից Գրիգոր Լուսավորիչ փողոցի վրա էր, քաղաքապետարանից քիչ այլ առաջին հարկի բնակարան էր։ Այն գուրգուրանքով, որ գնվել էր որպես Արցախի ներկայացություն, հետո արդեն տեղափոխվեցին այս շենք, հետո հատուկ ծրագրերի Մոսկովյանի վրա կենտրոնը կար, որևէ մեկը չէ կարող պատկերացնել, որ մենք մեր երկրում ունենալու ենք այսպիսի թշնամի իշխանություն։ Բառերը դժվար են, հարցազրույցի ձևով դժվար է նույնիսկ վերաշարադրել այն ամենը, ինչ որ զգում ես, ինչ որ հետահայատ շարունակում ես, ամեն ինչը ավիրելու, ամեն ինչը հեղինակազրկելու, բանտեր լցնելու, ձերբակալելու այս թշնամական ընթացքը, քայլ-քայլ աստուծից սկսած եկել է։ 18 թվականին, երբ որ Մամվել Գրիգորյանին ձերբակալում են, հատուկ այդ մարդիկ հազանգեցին բոլորը այդ քարոշչական հնարքի ազդեցության տակ էին, բայց հատուկ այդ մարդիկ էին զգուշացնում, որ սա ուղղակի սպոնտան ինքնաբուխ արարք չի, սա հեղինակազրկման, ամեն ինչը ոչնչացնելու քաղաքականություն է, որը ցավոք սրտի իրականություն դարձավ։ Պարոն Մանուկյան, այնուամենայնիվ սա ինչ էր, կան փորձագետներ, որ ասում են, սա Ադրբեջանին հաջողանալու փորձ էր, մյուսներն ասում են, որ սա վրեժխնդրություն էր նույն ամսի 12-ին ազգային ժողովում, երբ այդ նույն իրավիճակում սկսեց խոսել այն մասին, որ պաշտպանության բանակը հանձնվեց, հենց Շահարամանյանը հակադարձեց եւ ասաց, որ պաշտպանության բանակը ենթարկվում էր Հայաստանի պաշտպանության նախարարությունին, վերջո սա վրեժխնդրություն էր, թե Ադրբեջանին հաջողանալու փորձ։ Կայացածի վրեժխնդրություն։ Գիտեք, մենք մի մեծ խնդրեմ ունենք մեր երկրում, լրատվությունից սկսած քաղաքականությամբ վերջացած,
ինստիտուցիոնալ հիշողությունը, համակարգված հիշողությունը մեզ մոտ չկա։ Մենք պահի տակ այսօր սա կատարվեց, վաղը մոռանում ենք ինչ կատարվեց։ Երեկվա այդ դիմակավորվածների հարձակում Արցախի ներկայության վրա ես ուզում եմ հիշեցնել մեկ այլ դեպք. Նիկոլ Փաշինյանի լայվերից մեկը, որ ծամածրված դեմքով շատերը ենթադրում են նաև ալկոհոլի ազդեցության տակ, այն չսխալվեք Գերագույն գլխավոր հրամանատար եւ այլն, Արցախի պաշտպանության բանակի բարձրագույն սպայակազմի մասին է։ Այդ փոքրոկության չկայացածության հետևանքն է ամեն ինչի մեջ բրեշխնդիր, ուսուցչից բրեշխնդիր, քաղաքացուց բրեշխնդիր։ Ես կարող եմ ժամով պատմել, մոռանում ենք մենք։ Տեսեք, համավարակը կորոնայի Հայաստանում ում մեղավոր կարգեց, էջ միասնից մի տիկնոջ, պատերը ում մեղավոր կարգեց, սուտ խոսեց հանրային հեռուստատեսությամբ, դե թե երեք ազատ համարտիկների հետ, կամավորների հետ հանդիպել է, պատմում էին, մեկը պահեստը, զենքի պահեստը դուռը փակել է, չի տվել զինամթերքը, ստիպած կոտրել են, ոչ թե կոնկրետ անուն կա, 20 թվականի նոյեմբերի 15-16-ի հարցազրույցն է։ 24 թիվն են, իրան էլ եմ ասել աչքերի մեջ նայելու, չեք մեղացավ, ես տեղյակ չէի, ասում մինչև հիմա քնչական կոմիտե հարցում եմ անում, որևէ մեկը է դեպքով չկա դերպակալված, թե ասել ես ամբողջ Հայաստանին, որ կոնկրետ անուն կամ միգուցե նրա պատճառով ենք մենք պատերազմը պարտվել։ Ու այսպես ամենուր, հիշեք պատերազմին հոկտեմբեր 6-7, թե պանիկա տարածող մեկին են ձերբակալ, ու այսպես շարքը գնում է, այսպես շարքը գնում է, եւ այդ հետևողական մարախնդիր վրեժխնդրության դրսևորումներից մեկն է, որովհետեւ որևէ կայացած մարդու, որևէ հանրային մարդու ուղղակի նրանք չեն համդուրժում, նա չի համդուրժում։ Ես ուզում եմ անդրադառնալ նաեւ Թուրքիայի հետ վերջին հեռախոսազրույցին։ Երեք օր առաջ Ռաջեփ Թայեփ Էրդողանի հետ հեռախոսազրույց ունեցել Փաշինյանը, հատկանշական է, որ վերջին շրջանում երկրորդ հեռախոսազանգն էր, եթե չեմ սխալվում, եւ երկուսն է նախաձեռնել էր Փաշինյանը, շնորհավորել էր Գուրամ Բայրամ, եթե չեմ սխալվում, այսպես է կոչվում, այո, տոնի առիթով, Էրդողանն էլ հիշել էր բոլոր այն տոները եւ նաեւ աղետը, գալիք տոները եւ անցած աղետը, այսինքն միանգամից եւ շնորհավորել էր եւ ցավակցել էր, շատերի ուշադրությունից չէր գրիպել, որ Հայաստանը աջակցություն առաջարկեց, երբ Թուրքիայում էր տեղի ունեցել աղետ, մինչդեռ Թուրքիայից ոչ միայն ցավակցություն, այլեւ օգնության առաջարկ չնչեց։ Ես ուզում եմ նաեւ սրան, ինչի մասին է սա։ Հենց ես մեկ ուրիշ դրվագի վրա կուզեմ ուշադրություն գրավել, օրինակ խորդ կտամ, լրագրողներից մեկը հետաքրքրություն ունի, 30 տարվա մեջ մեր երկրում տարբեր ղեկավարներ են եղել, որոնք տարբեր ձևաչափերով հանդիպումներ ունեցել, հեռախոսազրույցներ են ունեցել, փող հանեն բոլոր այդ մամլո հաղորդագրությունները եւ փորձեն համեմատել այն ինչ որ Էրդողանի հետ հանդիպումն է։ Նայեք, կարճ մի հաղորդագրության մեջ 3 անգամ նշվում է առաջնորդները, երկրների առաջնորդները, որը հայաստանյան պաշտոնական հաղորդագրության լեզվամտածողության անհարիր է։ Ղեկավարները երկրների, ղեկավարները, չգիտեմ, վարչապետ, նախագահ, բայց առաջնորդները, որը ենթադրաբար թարգմանությունը անգլերենից է արված, որն էլ արված է թուրքերենից, լիդերի թարգմանությունը ավտոմատ սարքել են առաջնորդները։ Շատ փոխկապակցված է օգնության համար, գիտեք, այնքան նույնիսկ այդ հարցում օգնության Հայաստանի իշխանությունը այնքան տարբերակված ու մանրախնդիր ձևակերպում է, օրինակ Մերս Բալտիկայից 100 000 եվրո օգնությունը պայթեցրեցին լուրերով։ Բայց որ ռուսական կողմը, ռուսական երկաթուղին, հարավ-կովկասյան երկաթուղին, հատուկ Ռուսաստանի բարձրաստիճան երկաթուղու պաշտոնյան եկել է, վերականգնման աշխատանքները անհավատալի արագ տեմպերով ավարտեցին, դրա մասին ծպտուկ չեն անում, չեն ասում ռուսական կողմը սա արել, բայց եթե քաղաքական տարբերակված մոտեցումն է, որ կա, հիմա Թուրքիան առաջարկ արեց, չարեց,
Այլ հարցեր։ Շատերն էլ առաջարկեցին, նույն ռուսական կողմը առաջարկեց, մնաց անպատասխան։ Քաղաքական նպատակարարությամբ պայմանավորում այս իշխանությունը նույնիսկ աղետի գոտում։ Մեկ-մեկ որ ասում են աղետի գոտ, ասում են ի՞նչ աղետի գոտի։ Ես իշխանության համար աղետի գոտի կա։ Ես մի երկու անգամ բարձրացել եմ ներքին գործերի նախարարը չէր եկել Վահեգազարյան, փոքր նախարարին եմ ասել ազգային ժողով։ Ամսի 26-ին, երբ որ ամբողջ լուրը մարզը, Ալավերդու տարածաշրջանը, պատրիարք ինչ վիճակում էր, առաջին օրն էր աղետի, երեկոյան ազգային ժողովի շենքի այդ պաշտպանության առաջին գծում կանգնած էր լուրու ոստիկանության ռեգիոնալ ոստիկանության պետը, ավելին կողտելիքը լուրու ոստիկաններ, բարձրաստիճան, ցածրաստիճան, ի՞նչ է կանում ստեղ։ Ձեր պատասխանատվության գոտումը աղետ է։ Այս իշխանությունը այդքանով այսպես վերաբերմունք ունի անգամ տարերային աղետին ու իր քաղաքացիներին։ Փոխանակ այս ամբողջ ուժերը կենտրոնացներ աղետի գոտում, ոչ թե հերթական թատրոնը խաղային կամավորների հավաքագրում եւ այլն, դրանք իրենց իշխանության պաշտպանության մասին են մտածում։ Ընդվորում են կամավորներին էլ որևէ հատուկ միջոց չէ տրամադրվել։ Գիտեք, ես հիշում եմ, ակեն դուք հիշում եք, որ հիվանդանոցում պարկած էր զավակը ասել համասարանը սորը, նույն 2023-ի սեպտեմբերյան դեպքերի ժամանակ, մեկ էլ համալսարաններում, երբ որ ուսանողությունը եռում, մեկ էլ համալսարաններում ինչ-որ կամավորական աշխատանքների մեծ նախաձեռնություն եղավ։ Այսինքն անգամ կամավորությունը քաղաքական նպատակառություն, նույնը վերաբերվում է աղետի գոտու։ Այսինքն լավ կամավոր է քաղաքում, փրկարար ծառայության պետ, հիմա արդեն գեներալ մայոր Կամո Ցուցուլյանը առրոտվարից քշել ցույցերի տեղերն է։ Փրկարար ծառայության պետը ի՞նչ գործ ունի ցույցի հետ։ Գնալ փրկարար աշխատանքով զբաղվել։ Սա է, այսինքն ամբողջ խոքը գործարանը թե չուներ այստեղ Կամո Ցուցուլյանը, ինչու համար էին այստեղ ներկայությունը ինչի համար։ Բոլորին իշխանության բակը պիսին է, որ բոլորին ոսում են ոստիկանները շրջաների, մարդիկ մեղք են, բողոքում են, օրերով բերում լստում են Երևան, ներքին զորքերին են մենալ ուտելիք տալիս, անտեր դուստը, մեր աչքի առաջ է հետ, նույն երեք օրը բաղրում են, վերջի կոպեկը գնում են վերևը մի խանութ կար, հաց պանիր առնում գալիս էին նստում էին, երշիկ առնում նստում էին պատերի տակ, հաց էին ուտում, էլի ճաշել է դժվարած։ Բայց վերադառնալով Թուրքիայի հետ հեռավարձությունից, ենթադեպ կար մեջը, ու հետագա գործողությունները պատահական չէին նույն Պաղեստինի պետության ճանաչում։ Ես ուզում եի դա հարցնել, արդյոք սա նույնպես համաձայնեցված ժողովրդի վստահությամբ հեռախոսազրույցին հաջորդեց Պաղեստինի ճանաչումը։ Այդ ձևակերպումների մեջ է Թուրքիայի արձագանքը, շատ արագ արձագանքը շնորհակալություն հայտնել Հայաստանին, ու գործողությունները մի քանի եվրոպական երկրների կողմից պաղեստինցիների, պաղեստինի պետականությունը ճանաչել է։ Նայեք, այս իշխանությունը իրենց բոլոր քայլերով այնքան ահավոր հակասական գործողությունների մեջ է, միշտ այդ բառն եմ ասում, շատ անձնապես չեմ ուզում վիրավորել, ժողովրդական խոսք ասում, հովի շամպոչը, որ քորը գալի, գնում բանը հովի փայտին է կսվում։ Այդ այսօր Պաղեստինի պետականությունը Հայաստանը ճանաչել, դրան արձագանքեց Իսրայելը կանչելով մեր դեսպանին, բացում քիչ հետ գնա 20 թվական, ով էր ձեռներից քաշը դեշմանություն բացային այնտեղ։ Բրկված աշխարհակաղակական իրավիճակ, որ հասկանալի էր, որ շատ տարածաշրջանում լարվածություն է, ագրեսիայի վտանգ կա, Իսրայելի դերակատարությունը ռազմատնտեսական, ռազմակաղակական հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Ինչ արեցի, դեշմանություն բացեցի, խիստ ամենածայրահեղ ձևով ստացան Իրանի հակազդեցությունը եւ հետագա հետևանքները, մի քանի ամիս հետո դեսպանին հետ կանչեցի։ Այդ պոչը գնում ամեն անգամ այդ փայտին, երնեք իրենց պոչը մենակ լինել, բայց այդ հարվածները ամբողջ մեր հասարակությանը, մեր ժողովրդին, մեր երկրի անվտանգությանն է գալիս։ Լավ, ինչ տվեց մեզ այդ Պաղեստինի ճանաչումը։ Ոչ մի բան, իրականում ոչ մի բան, իրականում Ռեջեփ Թայիփ Էրդողանի տարածաշրջանում, որը Իսրայելի հետ շատ նորմալ հարաբերություն ունի, տնտեսական հարաբերություններ ունի, միշտ այդ խաղը Իսրայել-Թուրքիա
ակնառու է Էրդողանը տարածաշրջանում փորձում է լիդերի առաջնորդի դերով հանդես գալ պաղեստինյան դատի պաշտպան լինել։ Եթե հետևողական արտաքին քաղաքականություն լիներ, արտգործ նախարությունը նախապես արդեն կդատապարտեր խաղաղ բնակչության գնդակոծումը, հիվանդանոցների գնդակոծումը Իսրայելի կողմին, բայց Էրդողանի քաղաքականգիստներ հնարավորինս շատ երկրներ ճանաչել տալ Պաղեստինը, որը իր քաղաքական միավոր ձեռք բերելու համար է, եւ անզեն աչքով նկատելի է հերոսոս զանգ Պաղեստինի պետության ճանաչում Թուրքիայի արձագանք, շնորհակալություն։ Հետաքրքրական է, որ Նիկոլ Փաշինյանը եւ մեր ԱԳՆ-ն փաստորեն ճանաչում է Պաղեստինի ժողովրդի պատմական իրավունքը սեփական հողում ապրելու, բայց Արցախի ժողովրդի պատմական իրավունքը այդպես էլ չճանաչվեց։ Հիմա էլ արդեն գիծ է քաշվում իրական եւ պատմական Հայաստանների միջեւ։ Պատմական իշխանության գործողություն, ուրիշ բան չի բա։ Շնամին միայն Արցախի դատից գերաշարվի։ Իդե Պաղեստինի պետության ճանաչման հետ կապված միանշանակ ասեմ մի բան։ Պաղեստինյան դատը վերջին հարյուրամյակի մարդկության ամենաարդար դատերից մեկն է։ Պաղեստինցի ժողովուրդը իր բնորանում գոյատևելու, ծաղկելու, շենանալու այդ պայքարում տալով հազարավոր զոհեր եւ մի պահ Պաղեստինյան դատ ազատագրական պայքարը դարձել է նաեւ խթանիչ բոլոր ճշմարիտ ժողովուրդների, թվում հայ ժողովրդի համար։ Այստեղ ոչ թե Պաղեստինցի ժողովրդի իրավունքի կասկածի տակ դնելու հարցն է, այլ թե ինչ ձևաչափով, ում հորդորով, քնտրանքով կամ հանձնարարությամբ Հայաստանը գնում է այդպիսի քաղաքական քայլի։ Չճանաչելով այդ օհանդարձ եւ հրաժարվելով Արցախի ժողովրդի պատմական իրավունքից, այսինքն Հայաստանի կողմից ճանաչումը լոգ տարածաշրջանում Թուրքիայի դիվանագիտական Զամբյուղի մեջ եւս մեկ հապկի դնել էր, մեկ միավոր դնել էր։ Պան Մանիկյան, ստացվում է, որ Հայաստանը եթե անգամ հրապարակավ չի հայտարարում, որ համաձայն է իր առաջ դրված պայմաններին, թուրքական պայմաններին, ադրբեջանական պայմաններին, այդուհանդերձ դրանք իրականացնում է, եթե բարձրաձայն անգամ չի ասում, ապա գործողություններով դա անում է։ Առաջին իսկ պայթեր այդնի, առաջին իսկ պայթ քլեջ, Ռուբեն Ռուբինյան հանդիպման հաղորդագրություն եղավ, շեշ տվեց առանց նախապայմանների, ասել են Ղաֆեջան նախապայմանները կան, Արցախի հարցը վերջացած է, ասում ենք նախապայմանը դա էր, ազատագրված տարածներից հայկական զորքերի հանելն էր արել է, մնում էր երկու հատ, ցեղասպանության միջազգային ճանաչում, այդ պահանջներ, լավ, այդ ինչպես է արտահայտում այդ նախապայմանների կատարում, ապրիլ 24-ին Նիկոլի ուղերձը այդ նախապայմանի կատարում, չի սեփական ժողովրդին գրեթե մեղադրել ցեղասպանության իրականացման մեջ, ընդհանրապես մոռանալ է թեմա, այս հիմարագույն այս դիսկուրսները արագած, արարած, պատմական, իրական Հայաստան, այն բոլոր տխմարությունները, որ կան, այդ ամբողջը ի վերջո, ի՞նչ է պահանջում Թուրքիան Հայաստանից որպես նախապայման, դա ամեն ինչ կատարված է, նախապայմանը կատարումը պոզով ոչ ոք։ Հիմա հերթական նախապայմանի մասին օրերս հանդիպել էր Իգոր ծրագրի ծրագրով շահառուներին եւ խոսում էր Սփյուռքի հետ հարաբերությունների նոր կոնցեպտի մասին։ Ըստ այդմ Սփյուռքը Հայաստանի գործերին, պետական գործերին կառավարմանը պիտի զերծ մնա միջամտություններից եւ հակառակը նաեւ Հայաստանը Սփյուռքում կառավարման առումով պիտի ավելի զուսպ լինի, ավելի Որը հակառակն է։ Իրականում Սփյուռքի հետ հարաբերական հայկական ուժականությունը ի՞նչ էր։ Հայրենիք Սփյուռք Արցախ երրորդ։ Արցախը որպես դատը կա, բայց Արցախը որպես ֆիզիկական գործոն չկա։ Սփյուռքի հետ առաջին իսկ օրից հարաբերությունները, ի վերջո Սփյուռքը դա արտասահմանում ապրող հայերի հավաքականություն չի։ Այդքան վերջին տարիների արտագաղթը նաև Սփյուռք չի։ Սփյուռքը դասական իմաստով ձևավորված կառույցներ են՝ մշակութային, մարդական, քաղաքական, առողջապահական, սոցիալական, երիտասարդական, այսինքն իրականում 21 թվականին Հայաստանի առաջին հանրապետության կառավարությունը հայրենիքից դուրս է լինելուց հետո նոր մի պետություն է ձևավորել հայ հավաքականության մեջ։ Եվ բոլոր այդ կայացած ինստիտուտները, որտեղ ընտրական համակարգեր կան, եկեղեցու, ազգային իշխանության եւ այլն,
ամբողջ այս իշխանությունը շրջանցեց, ինչ որ փորձեց անհատներով հարաբերություններ հաստատել Թուրքիի հետ, եւ ամբողջ հարաբերությունները տապալել, ամբողջ հարաբերությունները տապալել, ինստիտուցիոնալ հարաբերություն Հայաստանի եւ Թուրքիի միջեւ այսօր չկա, չկա, ավիրել է այդ ինչ որ հանձնակատարների ինստիտուտը։ Հիմա նոր կոնցեպտ ասածը, որի մասին խոսում է, սա իրենց ինչ է ենթադրում, որ մենք չունենք այլևս Թուրք։ Հայկական ուժականության ոչնչացնում է, որտեղ Թուրքիայի խոսույթում ինչպես է արտահայտվում, մեղադրում է Սփյուռքի ժամանակի 2006 թվականներ, երբ որ Էրդողանի Ստամբուլում ասում է, որ ցեղասպանությունը Գրիգոր Զորապի սպանել են, որտեղ հայ է ցեղասպանությունը, թե ոչ թե ոչ, ինձ արձագանքը այդպես է մոտարած բառացի, դու դիասպորայի ազդեցության տակ ես, կը միշտ աչքի փուշ է եղել Սփյուռքը, եւ այսօր այդ հեղինակազրկումը, կոտրումը, փշրելը այդ նույն թուրքական տրամաբանության մեջ է։ Ի վերջո այսօր էլ ինչ ասում, Սփյուռքը չի թողնում Հայաստանը դեպի առաջ գնա, ինչ պետք է անել, պետք է հեղինակազրկել Սփյուռքը իր նշանակած իշխանության ձեռքով։ Սա նույն տպավորությունն է, որ նույն խոսույթի եզրույթի շարունակությունն է, Արցախը տանք հանգիստ ապրենք, Սյուրքից հրաժարվենք, Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատենք։ Գիտեք, իրականում վերջին շաբաթներին սրբազան պայքարը մի կարևոր ձեռբերում է։ Տեղեկատվական դաշտում չկար Նիկոլ Փաշինյան, չկար այս իշխանությունը, ամբողջի կենտրոնը սրբազանն է, սրբազան պայքարն է, հեծանի վերելում քշում, փորձում էր տարբեր ինֆորմացիոն առիթներ տալ, իրականում այսպես ասեմ, չկայացած խմբագրի մոլուցքով հա դաշտ են նետում հիմարագույն թեզեր, կպնի կպնի, մարդիկ կարևորը խոսեն, կարևորը բուն պրոցեսի, բուն խնդիրների, բուն հիմնախնդիրների ուշադրությունը շեղեն, 10 միլիոն հայերի ցուցակը կա, իհարկե այդպես Անդրանիկ Քոչարյանը ցեղասպանության զոհերի ցուցակեր ուզում ճշտել, այս մեկը ուզում է 10 միլիոն հայերի ցուցակը ճշտի, այդին հա փորձեն ժողովրդին խելագարության կանխավարկոտով զբաղեցնել, զբաղեցնել, որ մեկը մեկի հետ խոսի, ենթադրենք չասի լավ ո՞նց է լինում, ո՞նց է լինում, որ պետական մակարդակով այս իշխանության ղեկավարի ընտանիքը ռեկետ է անում, ո՞նց է լինում այդ սահման չճանաչող բոլոր հիմնարկներին ասի 10-10 միլիոն փող պետքա տաք, որ մարդը դրա մասին չխոսի, դից բավը ճիշտ ասում, բայց կարող է Նիկոլը ճիշտ ասում, 10 միլիոն չէ, 9 միլիոն 999 հազար հայ է։ Բայց նույնիսկ Աննա Հակոբյանը նույնիսկ այդ թեման իրեն ով արեց, ասպես ասած, չագետ ավան։ Չէ, դա ուրիշ բան է, դա ուրիշ բան է, դա ուրիշ բան է, դա Սրբազանի հետ հերակա պատերազմ է։ Ես եք Սրբազան 2-3 օր ասում էր, բառը հեծանիվով էր մանգալիս, ինչ արեց Նիկոլը, հեծանիվ քշել։ Սրբազան պայքարի Telegram-յան ալիքը զգուշացրել, որ գործարաններից փող են հավաքում, Աննա Հակոբյանը լավ է լանում է, մեսել նամակը, տեսեք, այդ ցինիկությունը լավ է ման, ոչ մի բան չկա, իշխանությունը իմնա, ոստիկաններն իմնեն, ուժայիններն իմնեն, ինչ ուզեմ կանեմ, ցանկացածի կգաղտնալս եմ, կտետեմ, կբանտարկեմ, փողը դեռներից կխլեմ, կվատաբանեմ, պատմությունը կուրանամ, հայ ժողովրդին ցեղը կկոխեմ, հերոսներ չեմ թողի Վարդան Մամիկոնյանից սկսած բոլորին, խաչքարերի դեմ արշավ կանեմ, ամեն ինչ կանեմ։ Հիմա սրադեմ ինչ ունենք հակադրելու։ Ամեն օր պայքար, ամեն օր պայքար, չեմ հաջողել, բայց չի նշանակում, որ այս շենքից դուրս գալու հաջորդ վայրկյանից այդ նույն պայքարի մեջ ենք։ Գիտեք, շատ հաճախ են հայրենակիցները, լավ, պատ, մինչև երբ, անամփերությունը բնականաբար կա, ամեն րոպե հարցը վերջացնելու անհրաժեշտությունը կա, բայց դրա հետ մեկտեղ համառությունը խիստ կարևոր է, չնահանջելը, չհոգնելը, չընկերկելը խիստ կարևոր է։ Բանանկան, սահուն անցանք ներքաղաքականին, այդ դեպքում հարցնեմ, սրբազան պայքարին անդրադարձանք, ինչու և ինչպես ստացվեց, որ իմպիչմենտի գործընթացը փոխարինվեց կառավարությանը անվստահություն հայտնելու ուղերձով։ Ցանկացած գործիք պետք է օգտագործել, բայց երբ որ գործիքը իրականում ձեռքդ է,
Սրբազանի կողմից այդ գաղափարը ինչպես մենք էլ իրականում ինչ էր Հայաստանում տևական ժամանակ խորհրդարանական ընդդիմության դեմ քննադատություններից մեկ Էդգար Ղազարյանն էր ակտիվ առոտ զարթում էր իմպիչմենտի հարցի ընդդիմությունը տեսակ չի բան բայց նաև ցույց տվեց կյանքը ցավոք սրտի որ այդ իմպիչմենտի համար համապատասխան 36 ստորագրությունը չկա դրանում էլ են ձեզ մեղադրում Բանարիկյան ասում են եթե ընդդիմությունը աշխատեր հնարավոր կլիներ այդ ձայները ունենալ ասում են չեք խոսում մարդկանց հետ չեք կարողանում մարդկանց ներգրավել Չէ, այդտեղ ուրիշ է, իրականում ԿՊ խմբակցությունը գերի է Նիկոլ Փաշինյանին, մի օր այդ գերությունից կազատագրվի, բայց հիմա գերի է շատ ծանր կապանքներով կապված։ Այնտեղ մի հոգուարդ կա Իշխան Զաքարյանը, որը դե տեսնում եք վերջերս քրեական գործը կարճվեց, բայց զուգահեռ եւ բլիթ եւ մահակ մահակ տարբերակով այնտեղ գույքի բռնագրավում քրեական գործի կարճում հոգ սրտի խորհրդարան ընդդիմությունը 21 թվականի քվեարկության արդյունքում 650 քվեի հետևանքով չունի այդ բավարար թիվը որ իմպիչմենտի գործընթացը նախաձեռնի միայն դեռ նախաձեռնի երբ որ ինձ ասում են Իսկ ինչքան ամուր են բան։ Ուրեմն Ժողովրդյան, իմ քաղաքական հիշողության մեջ եղել են դեպքեր, երբ որ մի հիշերվա մեջ ազգային ժողովի կառուցվածքը հարությունաշնչեն փոխվելը։ Եվ ամեն րոպե դա կարող է լինել։ Դա կարող է լինել, երբ որ հանրային ճնշումը լինի այնպիսի ծավալներով, եւ իրականում սրբազան պայքարը այդ ամբողջ գործընթացի մեջ էր, որ իշխանության պատգամավորների համար երկընտրանք ձևավորել։ Իրականում կային այդպիսի օրեր։ Իսկ պատահական չէ, լրագրողները ֆիքսեցին Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի նախագահի ծառայողական մեքենայի համարներ էր փոխում։ Այդ ձևական էր այդ ինքնավստահության ցուցադրումը։ Ուախը կար։ Եվ իրենք էլ շատ լավ հասկանում, որ էլեկտրականացված է մեր երկրում մթնոլորտը։ Դա միգուցե ինչ որ ակցիայով չի արտա այդ, բայց ինք այնպեսի էլեկտրականացված մտնելորտ է, որը պայթելու է, պայթելու է։ Եթե բայց խաղաղվեց, հարցն է, որ տպավորությունը դեռ խաղաղվեց։ Դա եթե մայիսի 9-ին բոլորի համար շոկ էր այդքան մեր հայրենակցի փողոց դուրս գալը, պետք է հասկանանք, որ այդ բոլոր մարդիկ դիտակցաբար հասկանում են այդ իշխանության վտանգը։ Միգուցե մարդը հաջորդ հարավակին, հաջորդ երթին, անհնդանզանության ակցիային չի մասնակցել, բայց ուղեղը չեն մաքրել այդ մարդու, այդ մարդը գիտի որ գործ ունի ճշտամի իշխանության հետ։ Բան Մանկյան, բայց այդ մարդիկ հիասթափվում են գործընթացից, հիասթափվում են ընդդիմությունից նաև։ Բայց այդ մարդկանց ո՞նց պահել։ Բոլոր հարցերը մեղավորը լինի ընդդիմությունը։ Իրականում բնական process է։ Բայց ես գիտեմ մի բան։ Ես ունեմ հազարավոր ընկերներ, որոնք այս պայքարի մեջ պանտել են տեսել, ծետել են տեսել, բազմաթիվ սպառնալիքներ են տեսել, որևէ վարքան չեն երկնչել։ Նայեք, այս օրերի, այսպես ասեմ, թվերով ասեմ, 27 հոգի ԱԳՆ շենքի դիմաց, 30 հոգի Բաղրամյան առաջին անգամ, այդ 57 հոգի, որ բոլորին դերպակալվածների պահպանման վայրերում հանդիպել են։ Պապիկից սկսած երիտասարդ տղեկան չեմ հանդիպել մեկին, որը փոքրինչ կամուկացի մեջ լինի, ճիշտ է արել թե չէ։ Հիմա էլի մոտավորապես 25-26 հոգի հիմա Արմավիր քրեակատարողական հիմնար Վարդաշեն ու Բարաշեն, որ բոլորին տեսակցում են։ Ամեն մեկը այն օրը Արմավիրից դուրս եկա, կարճ լայվ ունեցա, 1-2-ի մասին խոսեցի, այնտեղ տղակա որ 1.5 տարեկան է երեխան, Մոնտեի անունը։ 44 օրյա է կամավոր ա եղել եղբայրների հետ։ Այդ ծանոթանում ենք, ասում ինչով է զբաղված, թե այսպես, այսպես։ Երավլորուն խաչքարա դրել։ Այսինքն այդ ձևի մարդիկ են։
Այսինքն տղա կա Ալավերդուց, որին հանդիպել էի, էլի այդ ուժականությունը մեջը դուրս է մեկը, որը զանգել եմ, առաջի բանը չի ասա տղես ոնց է, ասել է միասին հաղթելու է։ Չի, այդ պայքարում նահանջողներ չկան, այսինքն հիմա պայքարի մեջ կոնկրետ անուններով գիտեմ, տեսնում եմ տղեկի ընտանիքների նույն դիմադրության շարժման ժամանակ երկու ամիս բանտ են նստել, որ դժվար է, ի վերջո կալանքը դժվար բան է, բանտը դժվար բան է, որ դրանից հետո կարող ենք մտածենք, կարող ա նոր մարդ կա, որին կյանքում չես մտածի իր մասնակցության զբաղմունքով, որ մեկ երկու օր կարող ա բանտում ինքն իրեն հանգիստ զգա, բայց հա ուղղակի երկու ամիս նստել ա, դուրս եկա իր ընկերների հետ, ովքեր այդ օրերիների ընկերոջ կողքներ, իր ընկերների հետ ամեն օր հարավակի տեղն ա, ամեն օր ցանկացած բողոքի ակցիայի տեղն ա։ Հիմա ինչ սպասել այս փուլից, ինչ ակնկալիք ունեն պայմանագրի։ Բյուրեղացման, կազմակերպվածության ավելացման, մի քիչ ավելի համակարգային սրբազան, այդ օրերը չէինք շատ երկար հանդիպել, խոսում ենք տարբեր կուսակցությունների դոր հանդիպել էր, ուղղակի ես շատ չենք մեծացնում, նայեք իրականում ինձ որ հարցնում են, ասում գիտեք սրբազանի դեպքում կա մի հատ մեծ բան, համառությունը, հանգստությունը, համբերատարությունը և հավատք, որը այսպես ասեմ, ոնց են ասում, կաթիլը քար կծակի, մենք չենք էլ անդրադառնում, թե այս 1.5 ամիսը իրականում ինչ հոգեբանական հեղափոխություն մտցրեց հավատքի առումով անգամ, այն օրը քանակյոր տնից դուրս եմ գալիս առոթեր, մի հատ երիտասարդ ասում դա մոտ է, պարոն Մանուկյան սրան երբեք լարելու բան, վերջում ասում ա, ասեց աստված օգնական պարոն Մանուկյան, հիմա կնոջս ասում լին, ասում այսինքն այդ սրբազանի քարոզը, ելույթը այնքան ա մարդկանց ուղեղի ու սրտի մեջ մտել, որ բանա կը նույնիսկ հոգևոր դիմելաձևերը դարձել էր, որ վստահ եմ, որ այդ տղան 2 ամիս առաջ աստված օգնական կամ ձևակերպումը չերել լսած լինի, բայց իրականում մեր մեջ նաև այս 2 ամիսը հոգևոր մի հատ մեծ հեղափոխության բանա մտցրել, մենք չենք պատկերացնում, ու գիտեք իրականում ես որ 4 տարի իմ ընկերների հետ փողոցում եմ, բոլորին այդ պայքարի մեջ մարդկանց դեմքերով գիտեք, նույն ամսի 17-ի հանրավաքին ահավոր մեծ թվով լրիվ նոր դեմքեր, երիտասարդ, մտավորական, կրթված, այդ օրը հանրավաքից հետո ասում այսօր երևանցիները շատ-շատ էին, այսինքն լրիվ ուրիշ մթնոլորտ է, շնորհակալ եմ պարոն, շնորհակալ եմ հրավերի համար, հիշեցնեմ այսօր զրուցում էինք Հայաստան խմբակցության պատգամավոր Գևան Մանուկյանի հետ, ցտեսություն։